Շուշին դա մեր հայերի համար, մեզ համար մի ուրիշ աշխարհ էր։ Գորիսից մի կերպ հասել եմ Երևան և ես իմ զինվորական հագուստով գնացել եմ աշխատանքի մտելու, իմ Արցախից լինելու փաստը իրանք չեն կարացել հանդուրժել։ Ինձ եղել է դեպ, երբ որ ասել են, ինչի ես դու բնակվում Հայաստան, ինչի չես գնում Արցախ։ Իմ պապան զոհվել է 28 տարի առաջ, բայց ես չեմ կարող իմ հոր սպանող հետ ապրեմ։ Ամեն ինչ իր դժվարություն ունի, բայց ես գտնում եմ, որ ես չպիտի գնամ, նստեմ, լացեմ, ամեն տեղ թուլանամ։ Բարև ձեզ, Իրավունք TV տաղավարում, այսօր հյուրընկալել ենք Վիցե Միսիս Եվրոպա 2022 թվականի հաղթող պատերազմի մասնակից Վերա Սաֆարյանին։ Շնորհակալություն այսօրվա մեր հրավերը չմերժելու համար։ Շնորհակալություն հրավերելու համար, շատ հաճելի էր։ Այսօր Շուշի ազատագրման օրն է, ինչպիսի զգացողություններ ունեք այսօրվա հետ կապված։ Դուք նաև մասնակցել եք պատերազմին, ճիշտ այն տարիներին ձեր հայրն էր մասնակցում, դու հետագայում դուք նաև ինքներդ զենք եք վերցրել և պաշտպանել եք հայրենիքը, այն թույլ էակների շեք եղել, որ նստեք տունը և սպասեք, որ ձեզ գամ պաշտպան, ինքդ եք պաշտպանել հողը հայրենի։ Ինչ զգացողություններ ունեք այսօրվա խորհրդի հետ կապված։ Իրականում համեմատելով իմ մանկությունից եկած մայիսի 9 տոնելու այս զգացողությունները ու այս վերջի 3 տարվա զգացողությունները լրիվ իրենից տարբերվում են, որովհետև մանկությունից եկած դեռ դպրոցական տարիներից, երբ որ ընտանիքից և մանկավարժներից մենք տոնում էինք հաղթանակը, այդ դժվար և շատ ցանկալի հաղթանակը Շուշի ազատագրումը, որովհետև Շուշին դա մեր հայերի համար, մեզ համար մի ուրիշ աշխարհ էր բոլորի համար, Արցախի սիրտը լիներ, այսինքն վերաբերմունքը լրիվ ուրիշ էր, բայց իհարկե պատերազմից հետո այդ ամենը անցնելուց հետո հիմա հասկանալով, որ այդ ամենը վայելում է թշնամին, իհարկե շատ ծանր է, շատ ծանր է, գիտակցել է այնքան զոհերի քանակից հետո, նաև այս պատերազմում այսքան զոհերից հետո էլի իրանց Շուշի ճանապարհին այն քանդոսները, որ անում են, եկեղեցների քանդումը, խաղաքյա տների քանդումը, ես ինքը Շուշում ապրել եմ 2 տարի և լավ հաշտեղակ եմ, որ այդ շենքերը իրականում այսօր չկան, իրանք լրիվ քանդում են, ամեն մի բան անում են, որպեսզի մարդկանց մեջ սպանեն այն հոգին, այսինքն ոչ ֆիզիկապես մենակ, այլ հոգին, իսկ մարդիկ այնտեղ տուն են դրել, հոգի են դրել, այնտեղ չգիտեմ ովքեր եղել են և կասեմ, որ Շուշին եղել է շատ սիրուն քաղաք, ամեն այնտեղի երեխաները հաճախ սերունդը շատ զարգացած էին ու տաղանդավոր էին, երեկոներին կազմակերպում էին ֆիլմի ցուցադրություն, հավաքվում էին, կրակ էին վառում, ես ինքս եմ մասնակցել, լինելով իրանցից տարիքով դա մեծ, գնում մասնակցում եմ, իմ երեխան էլ ա ծնվել այնտեղ, տղաս դեռ փոքր հասակում վերցնում գնում էին, շատ է դուր գալիս իրանց այդ ոճը Շուշի, շատ մաքուր քաղաք էր, հայկական ավանդույթներով լցված, և այս պատերազմից հետո չգիտեմ, խորը ցավ եմ ապրում և Հադրութի համար և Շուշի համար, որովհետև հայրս հենց առաջի պատերազմի ընթացքում, երբ որ 80 թվականին սկսեց շարժումը, ինքը կամավորագրվեց, այնուհետև 90 թվականին արդեն դարձավ սպա, իր դասակի հետ մասնակցում էր պատերազմներին, հիմա չեմ կարող շատ թվարկել, քանի շրջանի պաշտպանությանը մասնակցել, գյուղերի, տարածքների, բայց ինքը դասակի հետ մինչև թուրքական գյուղեր հասել էին։ Եվ վերջի անգամ, որ ինքը եկավ տուն, իմացավ իմ ծնվելու մասին, մամայիս կատակի հետ մեջ բերելով ասեց, որ այնպիսի մարտեր են գնում, որ ինքը չի կարող չգնալ, բայց նաև հավանականություն ունեցա, որ հետ չդառնա, այսինքն տվեց վերջից այն ժամանակահատվածում մարդիկ շատ դեպքերում գիտեին, որ որտեղ այս պատերազմի նման չէր, այսինքն գիտեին, ինչ գործողություններ պետք է կատարեն, ինչ շրջան են գնալու, ավանականություն ինչքան մեծ ա, ինչքան վատ ա, իսկ այս պատերազմի տատիկից դեռ պատմածներով այն պատերազմից շատ բաները վատ տարբերվում, որովհետև կովիդ ասած օդից ընկնող զենքեր էին, մեծամասնությունը զինվորներին, վիրավորներին, զոհերին, որ բերում են Հադրութի շրջան, բոլորը պայթուցիկից զոհեր էին, այսինքն փամփշտային զոհ վիրավորում չկար համարյա դեմ, Շուշիից մենակ ժամանակ կային փամփշտով ինչ վիրավոր կամ զոհ, այսինքն դա լրիվ ուրիշ պատերազմ է, 21-րդ դարի զարգացած տեխնիկա պատերազմ։
Դուք մասնակցել եք 44-օրյա պատերազմին, կանայք աղջիկները շատ էին մասնակից։ Մեր մոտ, երբ որ առաջնագծում էին դիրքեր, մենք սեպտեմբերի 25-ին մենք որ հանեցին մեզ Հադրութի պաշտպանական շրջանը, մենք 4 կին էինք։ Ես նաև հիշում եմ, որ մեր կանանցից մեկը իմ դասարանցի մաման, որ սկսեց առաջի պայթուցիկները մեր բունկերի վրա, իմ ձենից լսելով դու ձեն էր գալիս ու վերջի պահին պայթուցիկը ինձ գրկեց, սենց ասես, որ գոնե պայթի, դու գոնե ողջ մնաս, իմ երեխայիս տարիքին ես, ես այդ ամեն ինչը չեմ կարողել, իմ մանթա դեմ աչքերի դեմնա, և արդեն որ հակառակորդին հաջողվում է առաջ գալ, մենք ունենում ենք վիրավորներ, որոնք տեղափոխում են մեր բունկեր, հրաման է հնչվում հրաման տարությունից, նաև այնտեղ պարոն Շաքարյանը կար, Արցախի հերոս, մեր հրամանա տալիս կինզ ծառայողների վիրավորների հետ տարածքից հանեք վտանգավորը։ Եվ մենք 4 կին էինք, որոնք մի 4-5 փորձարեցինք, որպեսզի դուրս գանք ու մտնենք ավտոմեքենա, չէր ստացվում, որովհետև անընդհատ գրագոցներ անօթաչուները խփում էին տարածքը։ Իսկ մահերը տեսնելով ձեր աչքի առջև, ինչ հոգեվիճակի փոփոխություն ապրում ունեցած։ Այդ պարագայում այս պահին չեմ կարող ասել, որովհետև սովորել եմ արդեն ամեն ինչին, ես երազս էլ տեսնեմ, խոսում ենք դրանից, պատկերացնում եմ, մի մոմոր արդեն մարորեմ կեսն է դարձել, բայց այն ժամանակ իհարկե պանիկա ենք մատնվում, ավտոմեքենա, որ մենք գնացինք, վիրավորներ կային, այնտեղ զոհեր չկային, բայց ծանր վիրավորներ կային, արյան հետքերը, ես նաև վիրավոր տղաներից ինձ գտել են, և ես խոսացել եմ իրանց մասին, իրանք ինձ համացանցով գտել են և շատ հաճելի իրանց հետ հետո հանդիպել են, շատ ծանր վիրավորումներով, արդեն Ֆիզուլիի տարածքում մենք տեսանք արդեն այդ զոհեր, ես ինքս զինվորի հետ խոսեցի, ինչ ես ուզում, շատ բոյով, սիրում տղա էր, ասես ջուր, միջև ջուր հասցրեցինք, արդեն հայացքս առած նստած էր, պանիկայի մատնվեցի, սկսեցի գոռալ բանը, ու կողքի վիրավոր ֆերշերը հենց ոտքը վիրավոր քաշելով ասեց, հանգստացի, իրան արդեն չեն կարող ինչ-որ բանը օգնենք, եթե կարում ես ինչ-որ մեկին ուրիշին օգնի, ու արդեն տեղափոխվելով Հադրութի քաղաք, գիտեք, ինվրայել է զարմանում, սկզբից, որ սկսեցին ասեցին պատրազմը, ասեցին Հադրութ քաղաքը շատ վատ հետագոծության տակ է, առաջին մտածեցին երեխայի մասին, տանիքս երեխաս, արդեն քաղաք տեղափոխվելուց այնքան վատ էի, որ չէի կարողանում մտածել, ոչ երեխայի, ես դուրս եկա ու ոտքով գալիս էի դեպի այն ապաստան, որտեղ ընտանիքներ մերոնք էին, գրակելով, արդեն առանց հետաքրության դեպի կոկյանքի, առանց սնցի աստավվածության, առանց արդեն հասնելով տարածքը, մեր մամայիս համոզում եմ, որպես երեխայիս հանի չի համաձայնվում, որտե մի քանի օր մնալուս տեսնում ենք, որ ինչքան քանակով զոհերը վիրավորները գալիս, և ես գալիս մամայիս դեմ ուղակի չոքում, ասում խնդրում, դու գնա հետ կգաս, գոնա երեխայիս հանի, ու արդեն փոքր տարիքով երեխաները չկային ապաստարանում, և արդեն իրանց տեղանելով ես մնացել եմ այնտեղ։ Համեմատվելով ես չեմ կարող, ինձ չեմ ասում, որ մասնակցել եմ, տարածքում մնացել եմ, ինչով կարողացել օգնել եմ, բայց հիմնականում իմ համար եղել է ու կա, իսկական մասնակիցը հերոսը, դա հայ զինվորը, հայ սպան ու հայ կամավորը, ասենք իմ համար ու մեկ էլ բուժ անձնակազմը, որ իրոք անդնարիներան չէին քնում ժամերով, իրանց գործը շատ ծանր էր, այդքան զոհերի վիրավորների հետ մարդկանց կյանքեր էին փրկում ու հետակոծության տակ շատ դժվար այդ ամենը։ Եվ որ եկաք Երևան, ինչպես ձեզ ընդունեցին Երևանում։ Երևան, ես գիտեք այդ ամենից հետո նոյեմբեր ամիսն էր, եկա մամայրիկը զանգեց, այն ժամանակ կովիդով վարակված էին բոլորը, ասես պապիկը շատ ծանր վիճակում է, Երևանում էր պապիկը, հա, պապիկս Երևանում էր, թողնել էր Արցախում, ինքը առաջնակներին էլի իրանք տունը կորցրել էին գյուղը, այս պատերազմին չեն համաձայնվում դուրս գալ, ասում էր երկրորդ անգամ տունը չեմ կորցին, թող գան ինձ այստեղ իմ տան մեջ սպանեն, և իրան մի կերպ են հանել, ինչը իր վրա շատ ծանր էր ազդել, և գալով արդեն Երևան վատանում եմ, բայց քանի որ գիտենք հիվանդանոցներում չկար տեղ, պապիկը ստիպված տան պայմաններում, այդ տենց պայքարելով կյանքի համար մահանում է,
Գորիսից մի կերպ հասել եմ Երևան եւ ես իմ զինվորական հագուստով, չգիտեմ, ասած խառը վիճակով, ինձ ոստիկաններ են կանգնացրել, ուզում էին շորեր, պայուսակստուկային բան, անտարբեր ամենի հանդեպ եկել հասել եմ իմ արդեն քրոջ բարեկամի տուն։ Այն ժամանակ շատ վատ էր, որովհետեւ ինչքան բարեկամությունը մեծ է, ամեն մեկի տան մի 3-4 ընտանիք էր մնացող։ Սկզբից տան ձայնությունները շատ էին, արցախցի հայաստանց հետ հասկացողությունը ահավոր շատ էր։ Ես մի անգամից որոշեցի անցնեմ աշխատանքի, որովհետև ֆինանսականը շատ դժվար էր, հասկանում եք, ամեն ինչ կորցրած, ես ընդհանուր հագուստ էլ չունեի, որպեսզի հագնեի, և հիշում եմ, որ քրոջս ամուսնու շորերն եմ հագել, որովհետև ինքը բոյով չէր այդքան, և իմ շորերը, իր շորերը չէ լինում իմ հագով։ Նաև եղել են դեպքեր, որ ես գնացել եմ աշխատանքի անցնելու խանութում, և ինձ հայտնի խանութ է տեխնիկա, և ինձ ասել են, որ ես ունեմ ակցենտ Հայաստան, ես գրական մաքուր չեմ խոսում, և իրանք չեն կարող ինձ աշխատանքով ապահովել։ Եղել է, որ գնացել եմ աշխատանքի մտնելու, իմ արցախցի լինելու փաստը իրանք չեն կարացել հանդուրժել։ Այդ շրջանում շատ լարվածություն կար, ես զգում էի, կար այնպիսի մտվախ, որ կարող է ինչ-որ կրիվ լիներ, խանութում էլ, որ լսում են, խոսում են կարցախցի, վատ են վերաբերվում, բայց նաև կարամ ասեմ, որ այդ ամենի ձերս կային նաև շատ լավ մարդիկ։ Միջև հիմա ես աշխատում եմ միասնակազմում, մեծամասնությունը շատ լավ են ընդունում, ինձ արձագանքում են, նաև կարող այն վերաբերմունքից այդ ամեն ինչ։ Արցախցի, հայաստանցի բոլորս հայ ենք։ Իհարկե, հետաքրքիր մտածողությամբ մարդիկ կան։ Իհարկե, ես գիտակցում եմ այդ ամենը, ու ինձ եղել է դեպք, երբ որ ասել են, ինչի՞ ես դու բնակվում Հայաստան, ինչի՞ ես գնում Արցախ, գնա այնտեղ ակոտ ունե, և հարց տվեցի, ասեցի, դու որտեղի քաղաքից։ Ինձ պարզվեց, ինքը Սյունիքի մարզից է, բայց շատ այն 20 տարի արդեն Երևանում ապրում, ասաց, ես Հայաստանի քաղաքացի եմ, անցի անձնագիրս, ու ես էլ եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, դու Արցախի քաղաքացի չես։ Իմ համար զարմանալի է, որ մարդիկ տեղյակ չեն, որ Արցախը չի կարող, մարդիկ Արցախի քաղաքացին են, ու դա ճանաչված պետություն է։ Բոլոր Արցախում բնակվող հայերը Հայաստանի Հանրապետության քաղաքացի են։ Իհարկե կա ժարգոնի, լեքսիկոնի խոսակցական տարբերությունը, այնտեղ բարբառը օգտագործվում, ճանաչված դպրոցները, ես էլ եմ դպրոցում սովորել, գրականն էինք միայն խոսում, և իհարկե ինձ ոչ մեկ չի կարող ստիպել ինչ-որ շրջանում, այդ նույն բանը, երբ որ գյումրեցու ստիպես, ասես Երևանից գնա կամ այս քաղաքում այս մեկին մի ապրի։ Իհարկե շատ ուրախ եմ, որ այսօրվա դրությամբ ես այնպիսի մի շրջապատ եմ ձեռք բերել իմ ընկերների, հենց բնիկ երևանցիները, գյումրեցի ընկերներ ունեմ Տավուշի մարզից, Լոռու մարզից, և շատ լավ են ինձ ընդունում, ես էլ նման ձև եմ իրանց ընդունում, որ մեր մեջ չկա այդ հասկացողություն, դու Ղարաբաղցի ես, ես Հայաստանցի եմ, կամ չգիտեմ, մեկը մեկի համար պատրաստ, և ինչքան ինչ-որ բարեգործական գործերա լինում, ինչի մասին ես չեմ սիրում խոսել, բայց համացանցի միջոցով մենք մի խումբ ունենք ընկերների, ով ամեն աշխատավարձին ինչ-որ գումար է հավաքում, կտակում, և ինչ-որ միանապահով ընտանիքի օգտում, մեծամասնությունը դա միայնակ մայրերին, ովքեր ունեն կարիքը, լինում է նաև խաբայության, եղել են դեպքեր, երբ որ մարդը ապահով ուրիշի անտակ փորձում էր, նաև արդեն այնքան ենք զարգացել, որ կարողանում ենք դա ճշտել։ Ունեմ այդպիսի ընկերներ, մեր մեջ չկա այդ հասկացողությունը, մենք հայ ենք, իրար հետ ենք, աշխատում ենք, համագործակցում ենք, ինչ-որ մեկին օգնում ենք։ Ինչպես պատահեց, որ նկատեցին ձեզ և որոշեցին մասնակցել մրցույթին և հաղթեցին։ Դա շատ հայտնի պատմություն է, որ ես բոլորին ասում եմ, պատմում եմ, իմ ես պատերազմից հետո արդեն Հայաստանում բնակվելով խանութ մտնելուց ինձ մի լուսանկարիչ է տեսնում, և հենց իր լուսանկարելու ապարատը ձեռքը մոտիկանում է ինձ, դե արդեն պարզավոր լուսանկարիչ է, ես ուրիշ նպատակով չի մոտիկանում, ասում է, կները կարող եմ ձեզ լուսանկարել, ասում եմ հենց այսպես, ու ես շատ հասարակ եի հագնած, ասում եմ, դուք շատ տարբերվող հասակ ունեք, և ես իհարկե կուզեի, եթե դուք դեմ չեք, ձեզ հրավիրել իմ ստուդիա լուսանկարվելու, սուտ նկարների համար,
պայմանավորվում ենք ժամտեղ եւ ինքը երկու առաջ նախորդ զանգում ասում է կա 3-ից 5-ներ կա այսպես շոր որ պիտի ցուցադրվի կուսենակ մասնակցեք համաձայնվում եմ եւ ինքը լուսանկարելով իր աճում տեղադրելով արդեն ես էլ եմ տեղադրում եւ սկսում եմ արդեն սայթերի իմ համացանցի միջոցով ստանալ առաջարկներ եւ իհարկե շատ են առաջարկները բայց նաեւ հնարավոր խափեբաներ դել հանդիպել որովհետեւ չես կարում հասկանաս ով ինչ նպատակով է քեզ գրում կամ չի աշխատանքի ու շատ դժվար է անցալվում մոդել հասկացողությունը դեռ հասա հայկական ինչ-որ մենտալիտետի մեջ եւ արդեն ես գում եմ որ պետք է ինչ-որ մեկից ոնց որ խորտ ստանամ եւ ընտրում եմ մոդելային դպրոց որտեղ պետք է գնամ եւ արդեն իմ ուսուցչուհին կարող եմ տենց ասել նաստավնիցս Աննան Դեմիրխանյան իր հետ գնում եմ, սովորում եմ, այնտեղ մտնում էր էտիկետի տարբեր կանոններ, դեֆիլե, ինչպես նաև չվախենաս աուդիտորիայից, չվախենաս բեմական խոսքից, եւ այս հաղորդման ժամանակ որպես ոնց կարողանաս խոսքը ձևակերպես, եւ այդ ամենը ստանալուց հետո մի օր նայեց զանգում, ասում է, որ այսպեսի առաջարկ ունեմ, իհարկե Միսիս Հայաստան չի եղել Հայաստանում դեռ մրցույթը, բայց դա կապ չունի, եթե քո ստանդարտները համապատասխանում ա, մենք կարող ենք ռեզումեն ու դե քո նկարները ուղարկենք մրցույթի կազմակերպչի Եվրոպայում։ Պիտի Ուկրաինայում լիներ մրցույթը, քանի որ անցած տարի Ուկրաինան էր հաղթել, բայց պատերազմի պատճառով Բուլղարիայում էին արել կազմակերպել։ Եվ ուղարկելով իրանք ասում են, որ համապատասխանում ա, իրանք մեծ սիրով դիմավորեն եւ այնտեղ գնալով իհարկե լեզվի խնդիր կար, որովհետև ոչ բոլոր մակրանքները գիտեին, մենք նաև շփման մեջ, բայց ռուսերեն լեզվով, անգլերեն լեզվով շփվում ենք ու շատ լավ ջերմ հարաբերություններ ստեղծվեց այնտեղի մարդկանց հետ եւ մոցուտի կազմակերպիչների հետ էլ։ Ինչի ես չեմ փոշմանում, որ արել եմ, մեծամասնությունը ասում են, դա ֆինանսական ծախս է, սա իհարկե ճանապարհ գնալը եւ ես գնացել եմ 3 օր Ստամբուլով եւ դա շատ մայրիկս շատ դեմ էր որ Ստամբուլով գնա, ես խափել ասել եմ որ գնալու եմ Թիֆլիսով, Ստամբուլով չեմ գնալու։ Մի օր մնացի Ստամբուլում, հետո այնտեղից արդեն Բուլղարիա։ Եվ ասեմ որ դա իմ համար մի հատ փորձություն էր, շատ լավ կյանքի էտապ էր, որտեղ ես լիքը մարդկանց հետ ծանոթացա։ Շատ մարդկանց հետ իմացա նոր կյանքից ինչ որ դժվարություններ, էտապներ, որ հաղթարել է եւ Աֆրիկայի աղջիկա պատմությունից ես ոգևորվեցի ու 3-ը Հայաստան իմ ընկերների միջոցով փորձեցի ինչ որ ֆինանս ներդրել եւ ինչ-որ մարդկանց օգնել, որովհետեւ այդ աղջիկը որ ցույց է տվել ինքը նիհար փուչուր ծնված ժամանակ իմ տարիքի կին էր արդեն։ Իրան ոնց են փրկել եւ ինքը ինչ ապրելուց ծնողները մահամերց իրան ոնց են պահել ու ինքը ինչ օրերա ունեցել ամուսնանալու դեպ ինքը ամեն ամիսը 2 անգամ ուտելիքներ է սարքում բաժանում Աֆրիկայի անդուն մարդկանց, այսինքն իր վիզիոներով, ռեժիսորներով, այսինքն նաև Հայաստանն էլ այս պարագայում շատ լավ վիճակում չէ, Արցախում էլ իմ այդ դժվարությունը կա, բայց որ խորը նայեմ Հայաստանի տարածաշրջաններում համ աշխատանքի բացակայություն կա, համ մարդկանց բնակվելու վայրի, դից մարդիկանց սպիտակ երկրաշարժից հետո դեռ տուն չունեն, Գյումրի դեռ երկրաշարժից հետո տուն չունեն եւ վիճակը ծայրահեղ ծանր է, այսինքն մարդիկ անելանել վիճակում են, չկա այն բուժօգնությունը, որը ցուցաբերեն մարդիկ այդ վիճակից դուրս գան եւ ես ոգևորված այնտեղից եկել եմ ունկերների հետ, ամեն ամիս մենք ինչքան մեր ֆինանսներում ա, մենք մի ձեւ փորձում ենք ինչ-որ մեկին, բայց առանց ցուցադրության, առանց նկարելու համաձայնություն, որովհետեւ ես ինքս երբ որ Հայաստան տեղափոխվեցի, ես գիտեմ ինչ ա դա նշանակում, դու ոչինչ չունես, այսինքն հայեսուների բարեկամներ դուրսը, որոնք ես ֆինանսապես մեզ օգնեցին, մեր առաջիկա ամսվա վարձը տվեցինք մենք շորեր, ամեն ինչ, ես ամեն ինչ հասկանելով գիտեմ ինչքան է մարդ համար, երբ որ իրան հայ դնում ես աշխարհին, դա մը ես չեմ անում կամ ես դա չեմ էլ անի դիմանք, եթե օգնես լուր օգնելու
ես կողմ եմ նաև, որ մարդիկ կան օգնում են, դնում են համացանցում, որովհետև այդ հիմքի վրա ես էլ եմ նացածներ տեսնում ենք, որ նկանում են մարդ, օգնում են, բայց ես ինքս չեմ կարող ենում նկարել, դնել։ Ներկայությակում Արցախը շրջափակման մեջ է, ունեք հարազատներ այնտեղ և զրզրուցում եք, ինչ են պատմում ձեզ այնտեղից։ Ունեմ Հոպարիս աղջիկներն են այնտեղ, քերուս տղան եմ այնտեղ, տատիկիս քույրիկ և շատ-շատ հարազատներ մտերիմ, հեռու, դասարանցիներ, ես Ստեփանակերտ 6 տարի ապրել եմ, ինչքան ծանոթ ենք դասարանցի կուրսեցի այնտեղ ունեմ։ Գիտեք, որ խոսում եմ իրանց հետ, մեկ-մեկ Հոպարիս աղջիկները ասում են, որ բաց ինչ եք մտածում կմնաք, դուք ասում են, չէ, մենք ստեղից միայն հանդրուտ ենք գնալու, այսինքն դուրս չենք գալու, այսքան պայքարեցինք, որ դուրս գանք, այսինքն իրանց ոգին չկոտրված է, երեք գրում եմ, ասում եմ, ոնց եք, ասում եմ, այսօր մանդարին ենք առել, շատ երջանիկ ենք, այսինքն իրանք սաց կատակներով են մոտիկանում, բայց ես լավ գիտեմ, որ դժվար է, որովհետև շատ դժվար, որ ունես փոքր երեխա, կարիքներ, այսինքն մինիմալ երեխան համացանցում, դրսում ինչ-որ մեկի մոտ մի բան է տեսնում, բայց տարական բանը չկա, իսկ տատիկիս քույրիկը ասում է, որ խանութներում աստղաբաշխական գներ է, որ ես իմ թոշակով զոհվածի մայրը նաև, զոհվածի տատիկ, չեմ կարող թույլ տալ ու առնել, այսինքն նաև չկա գազ, լույս, եղբայրիս ծառայությանը, խոսում եմ, ասում է, ասա ոտքով պիտի ամբողջ քաղաքը գնամ, որովհետև գազը կտրել են, բենզինը չկա ու տրանսպորտը կանգնել է, այսինքն քաղաքի շարժը կանգնել է։ Լույսերը կտրում են անընդհատ երեկոները երեխաները դաս անելու, այսինքն ամեն ինչ անում են, որ մարդկանց, իհարկե մենք ինքներս հասկանում ենք, որ շատ դժվար է տենց ապրել, մենք պատկերացնենք, որ մի գոնե մի ամիս կամ մի շաբաթ իրիկները լույսը կտրեն միայն, ջրերը չտանեն, ամեն ինչ մենակ լույսը կտրեն, ինչքան կլինի դժվար մեր կյանքը, մարդիկ հիմա ապրում են, լույսը կտրում են, ջուրը կտրում են, գազը չկա հացարկելու, մարդկանց կյանքը դժվարացնում են ամեն կերպ, բայց դե իրանք, որ ասեմ, կոտրված են, չէ ընդհանրապես, ասում է 90-ականներին ոչ որ դիմացել ենք, հիմա էլ կդիմանում ենք, բայց ես ինքս գիտակցում եմ, որ հիմա այս հանգիստ ապահով այստեղ նստած, մաշտի վրա չեմ կարող զգալ այն ամեն ինչ, իրանք են զգում այս բոլորը։ Այսօր խոսում ենք խաղաղության պայմանագրի մասին և թշնամու հետ խաղաղապելու մասին, հնարավոր է դա ասցես։ Ես ում ճանաչում եմ Արցախում, ում շրջապատում, միանշանակ չէ։ Ես ում ճանաչում եմ իմ բարեկամները, բոլորը զոհվածի, բոլոր ընտանիքում կա զոհված զինծառայող, կամավոր։ Ես չեմ, իրանք էլ չեմ պատկերացնում, մենք ինքս ես, իմ պապան զոհվել է 28 տարի առաջ, բայց ես չեմ կարող իմ հոր սպանող հետ ապրեմ, իմ աչքերի դեմ խաղաղապրել, խաղաղապրել չեմ կարող, չեն հանդուրժի մարդիկ, ես չեմ պատկերացնում, ոնց այն տեսանյութեր ու պատերազմից հետո այդ ամեն ինչ տեսնելուց հետո մտածել, որ թուրքի հետ հնարավոր է խաղաղ ապրել, այսինքն դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, ես միշտ ասում եմ, որ իրանց ցանկությունը ոչ թե Շուշին էր, ոչ թե Հադրութն էր, ոչ թե Արցախն է, այլ հայ ազգին ծնկի իջեցնելը ու տիրանալը ամբողջ Հայաստանի տարածքն է, մենք առաջի անգամ չէ, որ լսում ենք, որ Ադրբեջանի նախարարը ասում է, որ Հայաստանը դա եղել է ադրբեջանական տարածք և արդեն Երևանի մասին է խոսում, Սևանի մասին է խոսում, ընդհանուր ինքը հայ ազգը ոչնչացնել է, ընդհանուր մենք այս ամեն ինչը ելնելուց հետո, պատերազմից հետո Հայաստանի տարածքի վրա կար չէ հարձակում, մտածում ենք, խորը մտածում ենք, ինչի, եթե դու արդեն հասել ես քո ցանկությունը, վերցրել ես այն տարածքները, որ ուզում ես, կամ պատերազմից հետո ոչ պատերազմական իրավիճակում հանձնված տարածքները իրան, ինքը չի կշտանում, այսինքն մարդը ավելին է ուզում։ Դե մինչ մենք երկրի ներսում իրար ենք ուտում ականների վերացվելով, արդեն թշնամին իր սև գործը անում է, ասենք այդ երկիրն էլ է մասնատված, մենք էլ ենք մասնատված, թշնամաբար այդ մեկը մեկի ասելը, հայհոյելը, անիծելը, չէ, որ դա նույնպես արդարանում է մեր իրավիճակին։ Եվ որ ես շատ դեպքերում խոսում եմ, ինձ ասում են, որ նշում են իմ արցախցիները փաստը և այն ամենը, որ ես նման չեմ փախստականի, ես չեմ հասկանում այդ
կարծրատիպ որ կպցնում են որ ես փախստականի, այսինքն երբ որ մարդը նորմալ միջին ապրում է, ինչ որ բարձր, եւ չեմ գնում ինչ որ մեկին ձեռք մեկնում ֆինանս խնդրում կամ լացում կոծում, որ ես վատ եմ, իհարկե դժվար է, ես տուն եմ վարձում ընտանիքի հետ, ես երեխա եմ միայնակ պահում, ամեն ինչ իր դժվարություն ունի, բայց ես գտնում եմ, որ ես չեմ, չպիտի գնամ, նստեմ, լացեմ, ամենտեղ թուլանամ, այսինքն հասարակությանը պետք է ես կարողանամ ես թուլ տալ, դա իմ խնդիրն է։ Այսինքն ուժեղ կինը նաև նախանձի թեմա է դառնում եւ բամբասանքի։ Ամենից իհարկե քննարկում են, որ դու նման չես փախստականի, դու ավելի շատ մոդելի ես նման, ես իմ աշխատանքն եմ անում։ Կամ ինչ է նշանակում փախստական։ Այդ հարցն էր, հենց որ ես միշտ ուզում եմ ասայի, բայց ես իմ կյանքի 8 տարի նվիրել եմ գրթությանը, ես դիտապետում եմ մոտալ լեզուներին, ես կարող եմ ինձ աշխատանք գտնել, այսինքն հիմա լինի Հայաստանում, լինի Արցախում, թե լինի երկրից դուրս, ես վստահ եմ, որ ես գտնելու եմ հացի գումարը, այսինքն այդ մարդիկ նաև որ քննադատում են, գրում են, վստահ եմ, որ իրենք չեն կարողանում, եւ դա նաև դառնում է քննարկման առարկա քեզ քննադատելու։ Այդ հարցը ես չեմ միշտ իմանում։ Այդքան քննարկելու տեղը, եթե փորձեն իրենք էլ դժվարություններով աշխատել, ինձ թվում է կկարողանան։ Խոսացողներն է շատ աշխատողների մասին։ Ես այսօրվա դրությամբ երկու տեղ աշխատում եմ, ու գիտեք, որ ես ասել եմ, ես երեք առավոտ 8-ին եմ իմ գիշերային հերթափոխը հանձնել, եկել տուն ու այսօր եկել այստեղ, այսինքն ես նաև երեկոյան էլ աշխատանքի եմ, ու գալիս եմ տուն իմ ոլորտը պատահ։ Ես նկարանման ոլորտում եմ, անշարժ գույք եմ ներկայացնում, այսինքն նկարանում եմ բարձրակրունկների վրա, ամեն ամբողջ օրը մի 4-5 ժամ նկարահանումն է լինում, խանութներն է, ասում եմ մարքեթինգը, այսինքն ամբողջը գովաստի ոլորտը։ Դա այդքան աշխատում եք, ամուսնանալ չեք պատրաստվում, փեսացուներ ունեք։ Անձնականից մի քիչ զերծ եմ ունում, չեմ սիրում խոսալ, որովհետև չգիտեմ, միշտ ռուսերն եմ ասում լիչն են ի պուբլիչն, բայց երևի ամեն ինչ իր ժամանակին կլինի։ Չեմ նաև զերծ մնում այն փաստից, որ հնարավոր է տենց բան, բայց մոտակա ժամանակներս դեռ ոչ, բայց հնականում այո, հնարավոր է տենց բան, որ ես նորից ամուսնանամ։ Եվիք կավարտենք վերջում, այսօր Շուշիի հազատագրման օրն է, ձեր մաղթանքով, ձեր խոսքերով։ Բոլորիս ուժ ու համբերություն, որովհետև ինչքան գիտեք, ամեն ինչ ժամանակավոր է, բայց իզուր ժամանակը չկորցնենք եւ միախմբվենք, ամենակարևորը այս սառը պատերազմը, որ կա ժողովրդների մեջ, մարդկանց մեջ, վերանա եւ բոլորս մտածենք մեր ներկա սերունդի, հիմա ներկա սերունդի ես համար, որ մենք ենք, ապագա սերունդը մեր երեխաներն է, մեր ներկա սերունդը արդեն ապագա սերունդ ունի, եւ ճիշտ դասերակենք երեխաներին, ճիշտ ներդնենք իրանց մեջ ով է թշնամին եւ ով է քո ընկերը, բոլորից ուժ համբերություն եւ չկոտրվենք, միչեւ ճիշտ լուծում գտնենք այս հարցը պարզաբանելու, որովհետեւ ես չեմ ուզում, որ պատերազմ լինի, ուզում եմ այս հարցը դիվանագետորեն ինչ-որ ձև լուծվի, իհարկե որպես մայր ես չեմ կարող պատերազմի մասին մտածել, որովհետեւ ես ունեմ որդի, ես գիտեմ ինչ են զգում այն մայրերը, ովքեր այսօրվա դրությամբ իրենց սիրողները, իրենց տղաները սահմանին կանգնած են։ Շնորհակալություն հավર્տման մասնակցելու համար։ Thank you.